Հերու հեռավոր մի թագավորությունում օրերից մի օր մահանում է մի ծեր ջրաղացպան։ Նա երեք որդի ուներ, ու իր ունեցած չունեցածը թողնում է նրանց։ Այսպես մեծին բաժին է հասնում ջրաղացը, միջնեկին ավանակը, իսկ փոքրին էլ մի սիրուն կատու։ Կրծեր որդին շատ էր տխրել, անընդհատ տրտնջում էր ու բողոքում։ Հիմա ես ինչ անեմ այս կատվի հետ։ Մտածեցի, ես քեզ կուտեմ, իսկ մորթուցդ էլ ձեռնոց կկարեմ։ Չէ, շատ մի տխրիր տերիմ, քեզ հետ է քո կատուն, ով կօգնի քեզ այս կյանքում ամեն մի հարցում, դուր ինձ մի երկար կոշիկ ու մի բարկուսի, ու կտեսնես, որ քեզ լավ բաժին կասնի։ Միաու, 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 որ տղան շատ էր զարմացել, որ կատուն մարդու նման խոսում է ու դեռ մի հատ էլ երգում, սկսում է հավատալ նրան։ Հասիվ էր կատուն ստացել իր ուզածը, երկուսին է գցում պարկն ու գնում անտառ, որտեղ լիքը ճագարներ էին ապրում։ Ահա այսպես կպարկեմ խոտերի մեջ ու կսպասեմ, թե երբ ինչ-որ միամիտ ու անխելք ճագար կգա ու կմտնի պարկիս մեջ։ Ձերդ գերազանցություն, այս ճագարն անտառում որսացել ու ձեզ է ուղարկել մարկիզ դը Կարաբասը։ Օ, շնորհակալություն հայտնիր քո տիրոջը և ասա նրան, որ նվերն ինչ շատ ուրախացրեց։ Այդպես անցնում է երկու թե երեք ամիս, կատուն շարունակում է անընդհատ նվերներ բերել թագավորին, ամեն անգամ էլ ասելով, որ դրանք իր տերը Մարկիզ դը Կարաբասն է որսացել։ Օրերից մի օր էլ կատուն իմանում է, որ թագավորն իր աղջկա գեղեցկուհի արքայադստեր հետ պատրաստվում է կարքով գնալ գետյապ զբոսանքի։ Տերիմ, շոտ-շոտ, թամվիր ու ջուրը մտիր։ Ես կատուն լրիվ է գժվել, ինչի համար մտնեմ ջուրը, չես տեսնում, հանգիստ նստած եմ ափին։ Հետո ամեն ինչ կհասկանաս, միայն թե հիմա արա այնպես, ինչպես ասում եմ։ Օգնեք, օգնեք, արագ, Մարկիզ դը Կարաբասը խեղդվում է։ Ահ, այդ դու ես, ինչ է պատահել, ինչու ես գոռում։ Իմ տերը Մարկիզ դը Կարաբասը խեղդվում է գետում, շուտ օգնեք, փրկեք նրան։ Չեք լսում, փրկեք Մարկիզին, դուրս բերեք նրան ջրից։ Չիմացաք, թե ինչ եղավ, ախ այդ գողերը եկան ու տարան Մարկիզի ամբողջ հագուստը։ Շուտ բերեք թագավորական պալատի ամենալավ հագուստն ու տվեք Մարկիզ դը Կարաբասին։ Ամեն ինչ եղավ այնպես, ինչպես կատուն մտածել էր։ Թագավորը ջրաղացպանի որդու հետ շատ սիրալիր էր ու առաջարկում էր նրան միանալ իրենց զբոսանքին։ Երիտասարդը դուր է գալիս նաև գեղեցկուհի արքայադստերը, ախր թագավորական հանդերձանքը շատ էր սազում տղայի։
Հեյ, ասեք ինձ, ում է պատկանում այս դաշտերը։ Էհ, դաժան ու չար մարդակերին, որ օրու արև չի տալիս մեզ։ Ես կոգնեմ ձեզ ազատվել նրանից, եթե դու կանեք այն, ինչ հիմա կասեմ ձեզ։ Դու ասա, մենք ամեն ինչ կանենք, որ ազատվենք հսկա մարդակերից։ Հիմա այստեղով թագավորն է անցնելու, ու հենց հարցնի, թե ում է պատկանում այս դաշտերը, կասեք մարկիզը Կարաբասի։ Մեկ րոպե էլ չեր անցել, երբ թագավորի կառքը հասնում է հողագործներին։ Բարի օր բոլորին, այդ ում դաշտում եք աշխատում։ Թագավորն ապրած կենա, մարկիզ դ Կարաբասի դաշտերն են։ Ջրաղաց պանի որդին ինքն էլ չի հավատում իր ականջներին, փոխարենը թագավորը շատ գոհ է մնում։ Իսկ ատուն շարունակում է առաջ վազել ու բոլորին, ում հանդիպում է ճանապարին, համոզում է ասել նույն։ Այստունը մարկիզ դ Կարաբասին է։ Այս ջրաղացը մարկիզ դ Կարաբասին է։ Ու վերջապես կատուն հասնում է մի շքեղ ամրոցի։ Հենց այստեղ էր ապրում շատ հարուստ հսկա մարդակերը։ Այն բոլոր հողերը, որոնցով անցել էր թագավորական կառքը, հենց նրան էին պատկանում։ Ինձ ասել են, որ կարողանում ես դառնալ ցանկացած կենդանի, օրինակ, կարող ես դառնալ մարդյուց կամ ասենք փիղ։ Կարող եմ, ինչպես չեմ կարող, չես հավատում, հա, դե տես, հենց հիմա էլ արյուց կդառնամ։ Կատուն շատ է վախնում, երբ իր առջև տեսնում է արյուցին, ու հոպ, միանգամից բարձրանում է պատուհանագոքի վրա։ Ես արդեն հավատում եմ, խնդրում եմ, կոնախքին տես կնդունիր, թե չէ իմ սիրտս կկանգնի։ Այ թե վաղ կոտը դուրս եկար։ Հա, ախր ամեն օր արյուց չես տեսնի, բայց մի բան էլ կա, ինձ դեռ համոզում էին, որ կարողանում ես դառնալ անգամ փոքր մկնիկ, բայց դե դրան ես ոչ մի կերպ չեմ հավատում, ախր անհնար է։ Անհնար? Ինձ համար անհնարին բան չկա, դու միայն տես, թե ինչ կանեմ հիմա։ Հենց այդ վարկյանին էլ հսկան դառնում է մի փոքրիկ մկնիկ ու սկսում է վազել։ Կատուն էլ հասնում է նրա հետևից ու միանգամից կուլ տալիս։ Այդ ժամանակ թագավորի կառքը արդեն հասել էր ամրոցի մոտ, ու կատուն վազում է ընդառաջ։ Ու խորամանկը թագավորին ու արքայադստերը հրավիրում է պալատ։ Բարի գալուստ, մարկիզ դ Կարաբասի ամրոց, ծերդ գերազացություն։ Թագավորը շատ էր հավանել մարկիզ դ Կարաբասին, դե համարյա թե այնքան, որքան իր աղջիկը, ով ուղղակի խելքը կորցրել էր մարկիզի համար։ Ու հենց այդ օրն էլ մարկիզն ու արքայադուստրը որոշում են ամուսնանալ։
Իսկ թե հավատարիմ ու հնարամիտ կոշկավոր կատուն ոնց է ուրախանում, ոնց է ուրախանում, դուք միայն պատկերացրեք։ Իսկ դու մկներ բռնում ես? Դե մեկ, բայց միայն սեփական հաճույքի համար։